Օգոստոսի 12-ին Գյումրու ավականո հաստատմանը կներկայացվի համայնքի սեփականություն հանդիսացող Կոշտոյան փողոց 5-հասցեի մանկապարտեզի շենքը, աջուրդով օտարելու հարցը։ Այստեղ 871.57 քառակուսի մետր մակերես զբաղեցնող վթարային տնակային պայմաններում գրեթե 100 դար գործում է Նանուլիկ նախակշտարանը։ Տնակը վաղուց քայքայվել է, նույնիսկ կոսմետիկ նորոգումները որևէ արդյունք չեն տալիս։ Մանկապարտեզը գործում է 1992 թվականից 24 տարի, ինչ գործում է տնակային պայմաններում։ Շատ վատ պայմաններ են, շատ խնդիրներ ենք բախում, հատկապես ծմրան ամիսներին, անձրևների ժամանակ տնակը պատկտում է, անընդատ, դե վերանորոգել չի լինում, տնակն է շատ հին է, բոլորը ուզում ենք վերանորոգենք, մասնակի վերանորոգումներ կատարելենք, բայց չի օգնում։ Տեռնախոշ տարի խոսակցություններ կային Նանուլիկ նախակշտարանը քարապատելու մասին, սակայն բոլոր ջանքերը միավորվեցին և արդյունքում Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի ու Գյումրու քաղաքապետարանի համատեղ ֆինանսավորմամբ տնակների տեղում այժմ որոշվել է նորակառույց ունենալ։ Ֆինանսական հատկացումներն արդեն արված են։ 76 սան ունեմ հաճախող, եթե պայմանները նորմալ լիներ, բոլորի ծնողների ցանկությունն է այն է, որ իրենց երեխաները նորմալ մանկապարտեզ հաճախեն։ Հիմնանորոգման աշխատանքների ծրագրի մեջ հիմնանորոգման աշխատանքները իրականացնելու է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը։ Համայնք արդեն իսկ ներդրումային իր մասը կատարել է, յուրաքանչյուրի համար 10 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ փոխանցել ենք։ Սեպտեմբերի կեսից սկսվում է Արևիկ նախադպրոցական ուսումնական հաստատության շենքի հիմնանորոգման աշխատանքները, և հոկտեմբերի 1-ից հետո ուրեմն սկսվելու է Նանուլիկ նախադպրոցական ուսումնական հաստատության շենքի կառուցման աշխատանքները։ Գյումրու քաղաքապետարանը տնակների քանդման պարտականություններն իր վրա է վերցրել, իսկ շենքի կառուցման նախագծանախահաշվային աշխատանքներն ավարտվել են, կհայտարարվի նաև շինարարական կազմակերպությունների մրցույթ։ Մինչ նորակառույցի պատրաստ լինելը, նախակշտարանն իր գործունեությունը կշարունակի գրեթե հարևանությամբ գտնվող Շիրակի թեմի ընծայարանի նախքին շենքում։ Շենքի կառուցման աշխատանքների տասկում ուրեմն այդ հաստատությունը տեղափոխվելու է մեր Շիրակի թեմի առաջնորդանանի ընձայարանի նախկին շենքում, որը Սրպազանը աջակցել է կոլեկտիվին, պայմանավորվածությունն արդեն իսկ կա, որ տեղափոխվեն է տեղ, ուրեմն մինչև շինարարական աշխատանքների ավարտը։ Անձամբ շնորհակալություն եմ ուզում հայտնել Շիրակի թեմի առաջնորդին, որ մեզ ընտարաչեց, օգնեց, որ մեզ տրամադրելու է տարածքը, շատ շնորհակալ ենք, որ մենք առանց աշխատանք չենք մնա, երեխաներն է առանց մանկապարտեզ չեն մնալ։ Նանուլիկ նախակշտարանից զատ Գյումրիում եւս մեկ մանկական հիմնարկ նորոգ տեսք կստանա։ Գալիք տարում կշահագործվի հիմնանորոգված Արևիկ նախակշտարանը։ Այն փակվել էր մոտ 1.5 տարի առաջ սանիտարահիգենիկ պայմանների անբավարար լինելու պատճառով։ Մարիամ Խալաթյան, Արագ Յուրեղյան, Օրագիծ։